Բարև ձեզ, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Ես Ինես Սահովանիսյանը, տեղահանված Արցախի Հանրապետությունից, մասնագիտությամբ մանկավարժ եմ, ունեմ 2 փոքր մանկահասակ բալիկ, սպասում եմ 3-ին։ Հարցս ձեզ ուղղում եմ Արցախի մի շարք տեղահանված քաղաքացիների կողմից։ Առաջինը վերաբերվում է 44-օրյա պատերազմի հետևանքով տեղահանված քաղաքացիների բնակվարձերի փոխհատուցմանը, քանի որ Արցախի Հանրապետության Հանրապետությունը ուներ 4 ամսյա չկատարած պարտավորություններ, որոնք որ այդպես էլ մնացին օդում կախված։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է կրկին Արցախի քաղաքացիներին, ովքեր որ լինելով Արցախի քաղաքացիներ դուրս են եկել շրջափակումից առաջ իրենց սեփական միջոցներով, իրենց սեփական հարցերի հետ կապված դուրս են եկել Արցախի Հանրապետությունից եւ այլևս հետ չեն կարողացել վերադառնալ իրենց բնակարանները։ Հարցս հետեւյալն է. Ինչի տվյալ մարդիկ չեն համարվում ոչ մի տեսակի աջակցության շահառուներ եւ արդյոք պետությունը տվյալ քաղաքացիների համար նախատեսում է ինչ-որ աջակցության ծրագիր, քանի որ երբ դիմում ես պետական ինչ-որ աջակցության ծրագրին, մինչ շրջափակումը 1-2-3 օր տարբերությամբ դուրս ես եկել եւ չես համարվում ոչ մի ծրագրի շարու։ Շնորհակալ կլինեմ հարցերին պատասխանելու համար։ Գիտեք, դե նախ 44-օրյա պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղից հեռացած այն մեր հայրենակիցները, որոնք ըստ էության արդեն բռնի տեղանվածի եւ փախստականի վիճակում են եղել, նրանց համար մենք որոշակի ծրագրեր իրականացրել ենք, այդ թվում նաեւ եղել են եւ գործում է բնակարանային ապահովման ծրագիր, եւ մենք նույնիսկ բնակարանների գնման վկայագրերի բաշխման որոշակի ծրագիր ենք իրականացրել, որին իհարկե պետք է անդրադառնանք ժամանակ առ ժամանակ, տեսնենք թե ոնց են ծրագրերը աշխատում, բայց տեսեք այն դեպքերը, որ դուք նկարագրում եք, հիմա մենք ըստ էության մեր հիմնական ուշադրությունը եւ մեր կենտրոնացումը եղել է եւ կա սեպտեմբերի 19-ի դեպքերի բերումով Լեռնային Ղարաբաղից հեռացած մեր հայրենակիցների, մեր քույրերի եւ եղբայրների խնդիրները։ Բայց մենք նաեւ ընդունում ենք, որ կան դեպքեր, որոնք այս դեպքի մեջ չեն մտնում, այն մյուս դեպքի մեջ չեն մտնում, այն մյուս դեպքի մեջ չեն մտնում, եւ այդ դեպքերը մենք իմ կարծիքով պետքա անհատական կերպով նայենք եւ քննենք, եւ անհատական կերպով, եթե լինի խմբ, այսպես ասած, նոր շահառուների խմբեր ձևավորելու հնարավորություն եւ լեգիտիմություն հիմնավորում, մենք իհարկե դրա մասին նույնպես կմտածենք։ Ինձ համար, տեսեք, մենք նաեւ զբաղվեցինք կոնկրետ, բայց կոնկրետ ձեզ հետ կապված շատ անձնական տվյալներ ես չկարողացա համենայն դեպս այս ընթացքում հավաքագրել, բայց ելի եմ ասում, մենք նաև ընդունում ենք, որ գուցե թե հնարավոր են կարծա բացատրեն, որ ինչ որ ծրագրեր անում ենք, չափանիշներ ենք դնում, եւ մարդիկ կան, որոնք, այո, լինելով ըստ էության բռնի տեղանվածի կարգավիճակում, իրենք մեր նշած պարամետրերի մեջ ոչ մեկի մեջ չեն մտնում, ինչ-ինչ պատճառներով։ Հիմա ես կարծում եմ, որ մենք այդ աշխատանքը նույնպես պետք է անենք, նորից վերանայենք, ենթադրում եմ, որ դուք դիմել եք եւ նաեւ կոնկրետ ձեր տվյալով գուցե մենք կարողանանք այս հարցը պարզաբանել։ Այսինքն, այնտեղ որտեղ կա օբյեկտիվ հիմնավորում, համոզված եղեք, որ մենք երբեք օբյեկտիվ հիմնավորումը չենք անտեսի եւ չենք արհամարի, բայց այնտեղ որտեղ չկա օբյեկտիվ հիմնավորում, ես հիմա չեմ ուզում շատ մանրամասն դետալների մեջ մնալ, որովհետեւ կան մեր քույրեր եւ եղբայրներ, ովքեր շատ ժամանակ առաջ ինչ-ինչ հանգամանքների բերումով տեղափոխվել են Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն, պետք է նրանց տեղափոխման պատճառը հետևանքային կապերը ճիշտ գնահատվի, որպեսզի մենք մեր նպատակներից չշեղվենք։ Համենայն դեպս կոնկրետ այս դեպքը ես կարծում եմ, որ մենք կարող ենք նորից նայել Տիկին Հովանիսյանի դեպքը, եւ խնդրում եմ պատասխանել սոցիալական հարցերի նախարարություն։ Ու պետքա շատ պարզ հոդաբաշ, եթե այո, պետքա այո, բայց եթե ոչ, պետքա շատ հոդաբաշ բացատրենք մեր սիրելի հայրենակիցներին, թե ինչու ոչ։ Իմիջայլոց էլ հաշվի առեք, որ այոյի դեպքում էլ մենք պիտի
բացատրենք, թե ինչու այո, եթե ոչ իրենց, տարբերակված մոտեցում, այո, ուրիշների մոտ կարող են, չէ, հարցեր առաջանալ, թե ինչու այս դեպքը այն դեպքից տարբերվում է։ Դրա համար պետք է լինեն սկզբունքներում, որոնք անշեղորեն գործեն։